Երևանի ավականու ընտրություններին մասնակցող եւ որպես ընդդիմադիր դիրքավորված գործընկերներ, կոչ առաջարկով դիմում եմ ձեզ։ Համոզված եմ, տեսնում եք, որ մեր իրականությունը անճանաչելիորեն փոխվել է։ Շրջափակված Արցախ, ցեղասպանության վտանգի առաջ կանգնած 120 000 արցախցիներ, ամեն վարքյան կազմականվող պետականություն, վերջնականապես փլուզվող ֆիզիկական եւ հոգեոր անվտանգություն, հասարակության մոտ առկա համատարած անզորության, վախի, նվաստացման եւ հուսահատության եւ որ ամենավտանգավորն է ապագայի նկատմամբ հավատքի իսպառ բացակայություն։ Սա այն իրականությունն է, որում ապրում ենք բոլորս, սակայն կա նաեւ իշխանության կողմից ներկայացվող իրականությունը, համաձայն որի բոլորս ապրում ենք մեր բնականոն կյանքով անհոգ եւ անվտանգ, որտեղ գլխավոր խնդիրը ժամանցային միջոցառումների անցկացումն է։ Եվ հենց այս օրակարգի շրջանակներում անց են կացվում ավականու ընտրությունները, որտեղ որպես առաջնային խնդիրներ ներկայացվում են տրանսպորտն ու ասֆալտապատումը։ Ցավոք ընդդիմադիր դիրքավորված, սակայն քաղաքային խնդիրներով ընտրապայքարի մեջ գտնվող դերակատարները ոչ միայն ամրապնդում են իշխանության կողմից ներկայացված իրականությունը, այլ նաև դառնում են իշխանության օրակարգի կրողն ու տարածողը։ Եթե իրականում նպատակը խորքային փոփոխություններն են, այդ թվում իշխանափոխությունը, ապա ամբողջությամբ հրաժարվեք քաղաքային խնդիրներով քարոզարշավ իրականացնելուց։ Ձևավորեք ամբողջությամբ նոր օրակարգ և փոխարենը ձեր ողջ ներուժը օգտագործեք հասարակությանը օգնելու հաղթահարել իշխանության կողմից ձևավորված նվաստացման, անզորության, վախի, հուսահատության և անվստահության մթնոլորտը։ Արտնացրեք պայքարի ցանկությունն ու կամքը, արտնացրեք հավատքը վաղվա օրվա նկատմամբ։ Սա է միակ օրակարգը, որը կարող է հիմքը դառնալ գալիք փոփոխությունների։ Սա է միակ օրակարգը, որտեղ որևիցե ձայն երբեք փոշիանալ չի կարող։ Հետևաբար, խնդրում եմ ամբողջությամբ հրաժարվել քաղաքային խնդիրներով քարոզարշավ իրականացնելու խիստ իշխանական օրակարգից։ Հնարավոր չէ լինել ընդդիմադիր և գործել իշխանության օրակարգում։ Պայքարիր Երևան։